երկուանց հետո մեր երկրում ամեն ինչ փոխվել է, մենք շարունակում ենք անընդհատ նոր մղձավանջների միջով անցնել և թվում է, թե մեր առջև նորանոր ռիսկեր են, այսպես առաջ գալիս, նորանոր ռիսկերի առաջ ենք մենք կանգնում։ Ես իհարկե հասկանում եմ, որ կանխատեսումներ անելը անշնորհակալ գործ է եւ այլն, բայց մենք պետք է փորձենք նաեւ ինքներս գնահատել, թե ինչպիսի նոր ռիսկեր են մեզ սպասում, այն ինչպիսի եւ ներքին եւ արտաքին ռիսկերի առջև ենք մենք կանգնելու։ Տիկին Մարտանյան, սկսեցիք նրանից, ինչ ուզում եմ ես ասել, թե հենց բառացի մի քանի օր առաջ միասին զրուցում էինք ու դեզանից փորձում էինք հստակեցնել, թե ինչի վերաբերյալ ենք խոսելու։ Պատվորությունն այնպիսին է, որ այլևս պիտի խոսենք միայն մարտահրավերներից, որովհետև Հայաստանում իմ խորին համոզմամբ այլևս չկա քաղաքականություն, որը տարանջատված կլինի պետական հարցերից, պետական քաղաքականությունից կամ որևէ կերպ քաղաքականության զբաղվող, քաղաքականությամբ հետաքրքրվող որևէ անձ կարող է ասել, որ ինքը հանգիստ է, անվտանգային հարցեր իրեն չեն հետաքրքրում, թե քաղաքական որևիցե ոլորտի հարող կամ այդ ոլորտում բացառապես մասնագիտացած մեկն է։ Ես իհարկե կարող եմ խոսել, սկսել արտաքին մարտահրավերներից, միտեղ կսխալվեմ, միտեղ ճիշտ կասեմ, հնարավոր է, բայց ես խոսել եմ մի բանից, ընդհանրապես Հայաստանի ներքին մարտահրավերից, ով ունի անուն ազգանուն, մարտահրավեր, վտանգ, ով Հայաստանը պատել է այս զարթված իշխանության պայմաններում գործելով միայն դավաճանություն, ու շատ կարճ բանաձև կա ինձ համար։ Ես արդեն համոզվել եմ, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանելու է այնքան, քանի մինչև քանի դեռ կա որևէ մի հայ, ով չի մորթվել ադրբեջանցու եւ թուրքի կողմից։ Ինքը երեկ էլ ազգային ժողովում շատ քամահրանքով, հեգնանքով հետեւյալ նախադասությունն արտաբերեց, ասած, «Էլ քանի կռվող կա Հայաստանում»։ Ես ոչինչ չավելացրեցի այս բառակապակցության մեջ, ինքը բառացի ասեց «Էլ քանի կռվողի մասին»։ Այսինքն ուզում է հասկանալ, թե քանի մարդ կա Հայաստանում, ով ունի հայրենիքի զգացողություն, ով երկիր և պետություն ունենալը համարում է իր համար նվազագույն նախապայմաններ իր կյանքը կազմակերպելու համար, ու այդ մարդկանց վերջն էլ պիտի տեսնի ու հանգստանա երևիցե։ Այս մարտահրավերների տրամաբանության մեջ գիտեք, արդեն շատ ակնհայտ ու անկեղծ ասում է, իր ստերի մեջ խճճվելու պայմաններում իհարկե, բայց շատ անկեղծ երեկ ասեց, որ ինքը փաստորեն զենք չի կարողանում գնել, բայց այդ նույն անձնավորությունը կանգնած գլուխ էր գովում, որ ինքը 4 տարում ավելի շատ զենք է բերել Հայաստան, քան նախորդ 30 տարիներին, ակնհայտ է, չէ՞, որ դա սուտ է, բայց ինքը ասում է, հիմա ես ուզում եմ հասկանալ այդ 4 տարվա բերված զենքերը որտեղ են ու վերջի վերջո որն է սուտը, զենքը բերել էր, թե իրեն այնուամենայնիվ անգամ զենք գնել թույլ չեն տալիս, եւ այդ ինչ է արել, որ իրեն զենք գնել թույլ չեն տալիս, հասկանում եք, 21-րդ դարում երկրի դեֆակտո գոնե ղեկավարը կանգնած ասում է, որ չգիտի ոնց զենք բերի Հայաստան։ Հայաստանում շատ են մարդիկ, ովքեր գիտեն, թե ինչպես զենք բերել, Հայաստանում շատ են մարդիկ, ովքեր իմացել են եւ պահել են 30 տարի երկու հայկական պետականություն, ու բնականաբար դրա նախադասությունները թվարկում են ոչ թե ինչ-որ եզրակացություններ անելու մասին, եզրակացությունները մեկներ ու պարզ, այլ ուղղակի հասկանալու համար, թե ինչպիսի անդառնալի վիճակի մեջ է ինքը մեզ դնում։ Ինքը շատ տարբեր կոդեր է մեզ տվել 2018 թվականից։ Ես մտածում էի, որ մինչև իրավիճակի փոփոխությունը մտածում էի, որ տեղեկանքի ձևով ինչպես պիտի հասցնեմ ինձ համար նախատեսված մի քանի րոպեի մեջ իմ կարծիքով այն էտապները, որոնք մենք անցել ենք այդ դավաճանի կոդավորված իրականության միջով, ինչպես պիտի ներկայացնեմ 2018-ը։ 2018-ը մինչև արտահերթ ընտրություններ, արտահերթ ընտրություններից մինչև պատերազմ, պատերազմական վիճակ, պատերազմից հետո ընտրություններ, ինչպես հասանք սրան եւս հետընտրական մեկ տարին։ Ուզում էի խոսել նրա մասին, որ այլևս քաղաքականությունը ոչ մի կերպ սեզոնայնությամբ պայմանավորել չենք կարող, աշունա ձմեռա, չգիտեմ, մեն ինչ որ մեկին հարմար, որևէ մեկից հարմար չի, որտեվ սա արդեն գոյաբանություն է, եւ մարդիկ, ովքեր ասում են, իրենց հարց ենք տալիս իրավիճակի մասին եւ ասում են, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, հանգիստ եղեք, Հայաստանում այլևս քաղաքականություն չկա, որ դուք որոշեք զբաղվեք կամ չզբաղվեք, երբ որ ձեզ հարց են տալիս այլևս ձեր կարծիքով քաղաքականության մասին, դա շատ մի պարզ հարց է, ուզում եք ունենալ երկիր, ուզում եք ունենալ հայրենիք, թե ոչ։ Ես համարում եմ, որ աշխարհաքաղաքականությունից խոսելը Հայաստանում դարձել է ոչ թե փորձագետների գործը, ինչ որ հենց պիտի սկզբանը լինի, այլ մարդկանց գործը, ովքեր ուղղակի ուզում են արդարացնել իրենց անգործությունը։
Հենց ուզում ես հասկանալ, ինչի այնքան նստած տեղը այն ժամանակ, երբ որ Ջերմուկը, Սիսյանը, Գորիսը, Կապանը, ԽՊ ուսապարկերը եւ Գրզոն Նյուզը ներկայացնում է արդեն ինչ որ սահմանային միջադեպեր եւ կոնֆլիկտներ ընդհանրեն։ Ինձ բացատրեք, հա, երբ Ջերմուկի քաղաքացիական օբյեկտներին հարվածելը դարձավ Հայաստանում հայ-ադրբեջանական սահմանի տեղի ունեցող կոնֆլիկտ, որովհետեւ մենք սահմանագծում եւ սահմանազատում բանից պարզվում է չենք արել։ Այ երբ որ այս ամեն ինչի մասին մտածում ես, հասկանում ես, որ այս իրականությունը ուղղակի շատ ճիշտ Նիկոլի գծածով գնում է եւ մենք ընկնում ենք այդ թակարդի մեջ, որ աշխարհակաղակականությունը սենց է դասավորվել եւ այլն։ Աշխարհակաղակականությունից խոսելու համար նախ պիտի լինես աշխարհում եւ ունենաս քաղաքականություն։ Քաղաքականություն Հայաստանում իսպառ չկա, իսկ աշխարհում էլ մեր լինելը ոնց որ արդեն ցավում է, բայց ամիսների հարց է դարձել այս Նիկոլի գոյության պայմաններում։ Ինչ եղավ եւ ինչ անել։ Իմ շատ կարճ բանաձևը եւ դիտարկումը։ Մեզ հաջորդ կոդավորումը, որ մատուցում են, դա բոլորս ենք մեղավոր տրամաբանում։ Ես չեմ հասկանում, դա ինչա նշանակում։ Այսինքն ես գիտեմ, որ մենք բոլորս ունենք մեղքեր, բոլորս մեր մեղքի չափով պատասխանատվություն ենք կրելու, բայց բոլորս ենք մեղավոր ամեն ինչում եւ ունին ծավալով։ Արդյոք դա այդպես է։ Արդյոք դա հերթական անգամ սեփական անգործությունը արդարացնելու եւ Նիկոլի օրերը երկարացնելու հերթական բանաձևը չի։ Ես այո, մեղքեր ունեմ, բայց այդ մեղքերը հաստատ համարժեք չեն Գրզոյի մեղքերին, որը հիմա նստած եւ մտածում է, թե հայ-թուրքական սահմանի բացումը ոնց պետք է արագացնի, որ այդ մի քանի միլիոնանոց դրամաշրջանառությունն ուղղակի ապրանքաշրջանառությունն ուղղակի ավելացնի։ Իմ մեղքերը հաստատ համարժեք չեն այն գեներալների մեղքերի հետ, ովքեր որոշեցին, որ 44 օրյա պատերազմի ընթացքում Նիկոլին պետք է հլ ու հնազանդ ենթարկվել, վերցնել այդ պետական պարգևները, շատ լավ գիտակցելով, որ այդ պետական պարգևները տրվում են մի բանի համար, որ չեն արել, ինչ պիտի անեն։ Հաստատ համարժեք չեն այդ մարդկանց, այդ ովքեր հետո որոշեցին, որ պիտի Նիկոլի հրաժարականը պահանջեն, ու հետո որոշեցին, որ դե լավ, դե ընտրություններում ինչ-որ բան ամեզ առաջարկում, կարելի է այդ ընտրություններին գնալ, ինչ-որ կարգավիճակներ ստանալ։ Իմ վրա եմ օրինակը բերում, որ ուրիշ ենթատեքստեր չփնտրենք խոսքիս մեջ, որտեղ իրականում ենթատեքստ ընդհանրապես չկա։ Ես վստահաբար գիտեմ, որ Հայաստանում կան պատասխանատուներ ու մեղավորներ, հասցեական եւ ոչ թե ինչ-որ վերացարկված արտահայտություն, այնտեղ որ պատերազմ եղավ, բոլորս ենք մեղավոր, պարտվեցինք, բոլորս ենք մեղավոր, ոչ պատերազմի մեջ, պարտության մեջ, դավաճանության մեջ կան հասցեա տերեր։ Եթե մենք այդ հասցեա տերերին ամբողջ ծավալով եւ դերաբաշխումով խիզախենք, առանց վախենալու այդ անունները տալ, միգուցե կարողանանք այս իրավիճակից էլ ազատվել ու հենց Նիկոլից էլ։ Իմ Մկրտչյան, խոսելով մեղքերի մասին, երեք ազգային ժողովում ԿՊ-յական պատգամավորներից մեկը բացահայտեց թերևս այն, ինչի մասին երևի թե չէին ուզենա բացրաձայն խոսել, այն, որ իրենք արդեն իսկ քննարկել էին հնարավոր հարցակման հավանականությունը, որ մի քանի ամ, չգիտեմ, որտեղ էին հավաքվել իրենք պայմանավոր պատգամավորներով, իրենց թիմով, քննարկել էին Ադրբեջանի կողմից հավանական ագրեսիայի հնարավորությունը, եւ իրենց համար սա անակնկալ չէր, իրենք դրան սպասում էին։ Ամեն դեպքում ես, այսպես առայժմ հստակ ինֆորմացիա չունենալով, երեք գիշեր եւ մինչ այսօր շարունակվող իրադարձություններից, թե ինչ տեսակությամբ եւ կոնկրետ ո՞ր զորամասերին են հարվածել, ո՞ր դիրքերին են հարվածել եւ այլն, բայց եղած ինֆորմացիայից կարելի է դատել, որ մենք թերևս այնքան էլ տեղյակ չէինք եւ այնքան էլ չէինք սպասում այդ հարցակմանը։ Հիմա իրականում գիտեր այսօրվա իշխանությունը, թե չգիտեր, եւ եթե գիտեր, ապա ինչու էինք անպատրաստ այս հարցակմանը։ Մարթեան, իրենք խոստովանություն են արել, այո, գիտեին, ու հետաքրքիր է, եթե գիտեին այդ դեպքում ո՞նց կարող էր հարցակման պայմաններում լինել այն իրավիճակը, որ մեզ հայտնել են, չէ՞, արդեն տեղեկատվություն, որ զորամասերի վրա հարվածներ են եղել։
Եվ մենք ունենք զոհեր։ Այս տեղեկատվություն ինչ-որ մեկի համար գաղտնիք չի։ Ակնհայտ է, չէ՞, նույն 44-օրյա պատերազմի սցենարով ոչ մեր զոհերն են ամբողջ ծավալով մեզ հայտնում, ոչ անուն ազգանուններ էլ, ինչ-որ վերացարված 49 հոգու մասին են խոսում, ոչ անուն ազգանուն են ասում, ոչ վիրավորների թիմն են մեզ ասում, ոչ գերեվարվածների թիմն են մեզ ասում, ասում են հետևեք պաշտոնական տեղեկատվությանը։ Նիկոլը հասել է նրան, որ այս երկրում պաշտոնական տեղեկատվությունը ուղղակի հավասարազոր է կեղծ լուրերի հետ, որովհետև ինձ ինչ ոչինչ չկա լսելու առաջինը, երկրորդն ինչ քեզ ասում են, մոտավորապես վստահություն կա, որ դա նախ Նիկոլին են մի հատ ասել ՊՆ-ից, ինքը տենց իր տեխնոլոգիաների շրջանակներում խմբագրել է այդ նյութը, թե մեզ ինչ պիտի հայտնի, այդ շրջանակներում էլ այդ ինֆորմացիան մեզ հայտնում են։ Դուք այդ ուսապարկերի մասին խոսեցիք, ես մի օրինակ էլ բերեմ, ինչը այսօր է տեղի ունեցել ազգային ժողովում, մի հատ Արցախի եւ Հայաստանի տարածքում Լեռնաշղթայի անունով մի հատ ինչ-որյան արտիվ անվանող մեկը կար, որ իրական երևի ճնճղուկից էլ ոչինչով չի տարբերվում։ Այսօր ասում է, մենք շատ կարևոր քայլ ենք արել Հայաստանի անվտանգային համակարգը ուժեղացնելու գործում։ Գիտեք ինչ է արել։ Ուղղակի առաջին ընթերցումով ազգային ժողովում անցկացրել է զենքի մասին օրենքի փոփոխություններ, որը հնարավորություն է տալու յուրաքանչյուրին, այսինքն անհասկանալի շատ մարդկանց եւ անհասկանալի ճանապարներով, որտեղ ես իրենց կազմած ձևաթղթերի եւ կարգավորումների վրա շատ խիստ կասկածում եմ, յուրաքանչյուրը Երևանում, Վանաձորում, Գյումրիում կամ չնայած Հայաստանի բնակավայրերում իրավունք ա ունենում կրելու զենք։ Այսինքն այս մարդը մտածում է, որ հայ հասարակությունը այնքան է բթացած, որ մենք անվտանգային բարեփոխում եւ անվտանգությանը ուղված կարևոր քայլ ենք համարում այն փաստը, որ Երևանում ցանկացած յուրաքանչյուրի մոտ մի հատ ինչ-որ ինքնադիքա լինելու փողոցներում քայլելու ընթացքում։ Մեզ այս մակարդակի են իրանք իջացրել բանավեճը, ու երբ որ անդադար խոսում ենք սրանց հանդեպ, այս սա ասեցին, սա գիտեն, լեզվի սայթակում եւ այլն, ինձ թվում է այն թղթապանակը, որ սրանց ինքնախոս տովանականներով լցվել է, արդեն ուղղակի տրակում է։ Մեզ մնում է հասնել ուղղակի այն հանգրվանին, որտեղ մենք այդ թղթապանակը կվերածենք մեղադրական եզրակացության։ Մեղադրական եզրակացության բոլոր այն մարդկանց վերաբերյալ, ովքեր ոչ պիտի պատասխան տան 4 տարին Հայաստանը սիստեմատիկ քանդելու եւ դավաճանելու գործում, որտեվ այս մարդիկ մենակ եկել են դրա համար, ճիշտ է, միգուցե 2018-ից 2020-ը այդ դավաճանությունը կոդավորումներով է, չնայած թույլ տվեք այդտեղ էլ ինքս ինձ մի փոքր հակադարձեմ, որովհետեւ մարդիկ, ովքեր ուզում էին տեսնել, տեսնում էին։ Եթե մենք մտածում ենք, որ վերերակում Ալիևի հետ ուղղակի այնպես որպիսություն էին իրար հարցում, դե ի՞նչ ասեմ։ Շատ մարդիկ արդեն մոռացել են, որ տեսանյութ էր հրապարակվել համացանցում, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմի որևէ պաշտոնյա ինչ-որ ճամպրուկ եւ թուղթ անհասկանալի փոխանցում Ալիևի աշխատակազմից որևիցե մեկին։ Իսկ դա հետաքրքրում է մեզ, իսկ մենք մինչեւ վերջ ուզում ենք գնալ դրա հետևից, ուզում ենք պարզել այդ ամեն ինչը։ Այս հարցերի պատասխանները գտնելուց հետո վստահ կիմանանք այդ թղթի մեջ ինչ է եղել գրված։